Հարև սիրելիներ, հոս հավաքված ենք Կալիֆոռնիա հայ ձերանոցը Ֆրեսնոյի մեջ, որ Հիսուսին բաշտենք, ահոթենք։ Փառք տանք քեզ, Տեր Հիսուս, այսօրվան համար, շնորհակալ ենք, որ թույն մեզ հարցան հոս բերիր, որ քո խոսքդ լսենք, կխնդրեմ, որ ասպատկամը քեզի համար բդղափերը լա, մեզի սորվեցուր, մեր միտքերը փած, մեր սրտերը փած, ով որ հոս ներկա է և ով որ YouTube-ով պիտի նայի, իրենց օգնե, որ քեզի հնազանդին, քեզի պաշտեն և քու քաջ զինվորները դնանք, Հիսուսի անունով, ամեն։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, գարթանք արագած 14-րդ գլուխին 34-րդ համարը, իմ սուրքիրքս անգլերեն է, բայց ես հայերենով պիտի գարթամ, պիտի թարգմանեմ, որ հասկնանք, ինչ գրեց սուրքիրքը։ Գրված է աստվածավախ ըլլալը երկիրի մը կբարձրացնե, բայց մեղքը ամեն ժողովուրդներուն ամոտ կբերե։ Արագած 14:34, ուրեմն, երբ որ աստուծո կնմանինք, մեր երկիրը կբարձրանա, կլավ կլա, բայց երբ որ մեղավորը լա երկիրը, ամոթով կմնանք։ Ո՞ր է մեկ երկիր, լա Հայաստանը, լա Ամերիկան, չսեր, որ մեկ երկիրը, ամեն ժողովուրդին համար, նույն օրենքն է, աստծո օրենքը, չի փոխվի։ Եվ հոս կտեսնենք, որ իբր քրիստոնյա հավատացյալներ, մենք բարդական ենք, որ խոսինք և ապրինք աստծո թագավորության համար, ուր որ գաբրիս թուն, ըլլա Ամերիկայի մեջ, կամ ըլլա Հայաստանի մեջ, կամ Անգլիա, ուր որ ըլլաս, ուր որ ես Եվրոպա, թուն, եթե Հիսուսին հետևողն ես, բարդականություն ունիս, որ խոսիս, նամակ կրես, աղոտ կնես, խոսիս, լուր չգենաս, նույնիսկ քաղաքական խնդիրներու մեջ ճշմարտությունը և արդարությունը հրճագես։ Մեր երկիրը, ո՞ր է մեկ երկիր, որ թուն ուր որ ես, չար գլա, երբ որ աստծո ժողովուրդը լուր մնա։ Լավ է, որ սուրքիրքը մեզի գսորվեցնե, խրատ ուտա, որ անոնք որ հոգևոր են, ինչ պետք է ընեն, երբ որ գուքանք քաղաքական խնդիրներում։ Սուրքիրքը կբացատրե, քանի որ սուրքիրքը գսե, ինչպես որ գարթացինք, արդարությունը երկիրին կբարձրացնե։ Եվ սուրքիրքը գսե, որ մենք, որ Հիսուսին հետևողներն ենք, միշտ պետք է մեր միտքին վրա ըլլա, որ արդարություն խոսինք մեր ժողովրդին, մեր նահակախներուն, մեր ղեկավարներուն, արդարության մասին խոսինք։ Ինչ արդարության? Սուրքիրքի արդարությունը։ Եվ շատ դեղեր սուրքիրքի մեջ գրված է, որ մարդիկ, որ ժողովուրդը, երկիրին ժողովուրդը պետք է արդար լան, և իրենք պետք է աստուծո հնազանդին։ Միայն աստուծո հնազանդող, աստուծո հարքող ժողովուրդը կստեղծեն աստվածավախ առաջնորդներ, որ աստուծո համացայն երկիրը գրնան ղեկավարել արդար երբով։ Մարդիկ կա, որ գնեղվին, եվ որ ատանք պաներ խոսինք, եվ որ ես ընսեմ, որ պետք է արդարըլա մեր կարավարությունը, գնեղանան ինձ մեն։ Քանի որ իրենք սատանային կողմեն են, չեն ուզեր աստուծո թագավորությունը իշխե երկիրի վրա, ինչպես երկնքում։ Ես չեմ ուզեր ոչ մեկին նեղացնել, եղբայրներ, քույրեր, բայց կուզեմ ըլլալ Հիսուսին հնազանդող, կուզեմ ըլլալ քաղաքացի երկինքի, փոխանակ Հայաստանի քաղաքացի ըլլալու կամ Ամերիկայի քաղաքացի ըլլալու, կտեսնենք, որ աշխարհը դժվարության մեջ է, շատ վատ բաներ կբադահի, մանավանդ հոս Ամերիկայի մեջ, և պետությունը ժողովրդին կճնշե, չի թողեր արզատ ըլլան։ Եվ կտեսնենք, որ քրիստոնյա ասկը, քրիստոնյա ժողովուրդները հալածված են բոլոր աշխարհի վրա, Հիսուսի հետևողները։ Եվ հիմա
մանավան Ամերիկայի մեջ գհալածեն ավելի շատ քրիստոնյաներուն նոր օրենքներ ստեղծելով, որ քրիստոնաներուն հաղարակեն, որ գուզեն զսպել ներքրանները փակել, որ չի խոսինք։ Եվ ես կհիշեմ մեր առաջվա նահակաղը Օբաման քնած ուրիշ երկիր մը, եւ հոն երբ որ քնած, ասավ, որ Ամերիկան քրիստոնյա երկիր չէ, աթեիստ երկիր է Ամերիկան, անան ասավ Օբաման, ասավ, որ քրիստոնյա չենք, այսինքն շատ գրողներ կա, ամեն նար հավասար են, բայց աս վերջին 2000 տարվա մեջ կտեսնալ պատմության մեջ, որ քրիստոնյա երկիրներ, որ քրիստոնյական օրենքներ ունեին եւ կանոններ, շատ զորավոր էին, բայց քիչ-քիչ երբ որ հոգեոր կյանքեն ինգան, ուրիշ օրենքներ ստեղծեցին, սատանայի հաջելի օրենքներ, իրենց երկիրը գորավ, գործուցուցին իրենց ասկը։ Ուրեմն գուզեմ ցեզի ասել, եղբայրներ, քույրեր, որ իմ նպատակս է, որ ես Հիսուսին հետևող լամ եւ եկեղեցին առաջնորդե, Աստուծո թակավորությունը ստեղծե, ինչպես Հիսուս ասավ աղոթքին մեջ, քու թակավորությունդ կա աշխարհի վրա, ինչպես երկինքում է, ասի ասել չէ, որ նույնիսկ ղեկավարը, թակավորը պետք է Աստուծոն ազանթի, անշուշտ բոլոր պետությունը, կառավարությունը պետք է խոնարի Հիսուսին առջև եւ հնազանդի։ Պետք չէ ասենք, որ կառավարությունը իրենք իրենց օրենքները գնեն, ինչ որ գուզեն իրենց քեյֆին համաձայն, սատանային օրենքները, այսինքն, եւ եկեղեցին լուր պետք է մնա։ Ոչ, ես չեմ ուզեր ըլալ պետության անդամ, գուսակցության անդամ չեմ ես, ոչ մեկ գուսակցության չեմ պատկանիր, չեմ ուզեր ըլալ եկեղեցիի առաջնորդ, քանի որ Հիսուս այդ եկեղեցին առաջնորդներուն խիստ հակարակ խոսեցավ։ Կհիշեք, Սուրբ Գիրքի մեջ գրված է, երբ որ մարդը ձեզեցին, ամեն թրամները քողցալ, այրունը թափեր, որ իր մարմինեն, եւ ինքը վիրավորված էր, մերկ էր, ճամփուն եզերքը, եկեղեցին առաջնորդը քահանան տեսավ, ճամփուն միս կոմեն քալեց, որ իրեն փամը չի խոսի, չի նայի իր վերքերուն, չի տեսնե։ Հապա սամարիացին, որ եկեղեցի չէր երթար, տեսավ մարդուն վիրավորված, շուտով քացավ թրավ, քինի թրավ, յուղ թրավ վերքերուն վրա, փապտեց վերքերը, իր եշին վրա թրավ, դարավ բանտուկը, հյուրանոցին թրամը տվավ, իրեն ուտելիքին թրամը տվավ, եւ իրեն լավ նայեցավ։ Հիսուսը ասավ, «Ցուգար քացեք, նույնը արեք»։ Ոչ թե քահանաներուն մեզ ըլանք, եկեղեցականներուն մեզ ըլանք, գրոնք սիրողներուն մեզ ըլանք, հապա հնազանդին Հիսուսին եւ օգնենք դգարներուն, օգնենք անոնց, որ ինգած են։ Եվ ով որ Հիսուսին գսիրե, կհնազանդի Աստուծո թակավորությունը, որ ստեղծի աշխարհին վրա։ Երկու թակավորություն կա աս աշխարհին վրա հիմա, եղբայրներ, քույրեր։ Աշխարհին թակավորությունը կա, որ սատանային կպատկանի, եւ երկինքին թակավորությունը կա։ Երրորդ թակավորություն չի կա, չորրորդ չի կա։ Գակ մի եկեղեցի անդամներ, քրիստոնյաներ սխալված են, եւ գխորին, որ գրնան իրենք աշխարհի թակավորության զարայել եւ քրիստոնյա լինել, Հիսուսի հետեւողներ լինել, եւ ադոր համար շփոթված են, գործանում կփերեն երկրին վրա, իրենց քուլխուն վրա։ Քրիստոնյաներ, եղբայրներ, քույրեր, մենք պետք է Աստուծո թակավորությունով նայենք աշխարհին, եւ մենք Աստուծո թակավորության քաղաքացի ըլլանք, ոչ թե աս աշխարհին քաղաքացիներ ենք։ Ով որ իսկական հոգեոր քրիստոնյա է, գիտե, որ Աստված է, որ գորոշե ամեն բան, եւ Աստված գթողե, որ անարդար առաջնորդներ կան իշխեն մեր վրա, եւ հետո իրենց կպատճի Աստված։ Աստված ամեն մեկուն պիտի թաթե իրեն մեղքերուն համար, ինձի առ, քեզի առ, բոլորին առ։ Աստված ինքը իր թակավորությունը պիտի ստեղծե, հիմնե աս աշխարհին վրա, երբ որ Հիսուս վերադառնա։ Պիտի չի կա մսուրի մեջ փոքր երեխա,
Պիտիքա ցիմը վրա երկու կոմ գդրող սուրի հետ թակավոր պիտիքա, իշխելու պիտիքա, պատրաստելու պիտիքա, որանով որ իրեն թշնամիներն են, իրենց թեմ պիտի պայքարի եւ իրենք պիտի չարթվին։ Ամեն մեկ հոգևոր քրիստոնյա զինվոր մնե Փանագի մեջ, Աստուծո Փանագի մեջ ցուն զինվոր ես։ Եվ պետք է պայքարինք հոգևոր պայքարի մեջ, խոսինք մեր խոսքը, չի լրենք։ Քրիստոնյա զինվորը չի կարդար նստիլ սուսպուս, երբ որ ամեն կողմ մեղ կա իր չորս կողմը։ Աստուծո թագավորությունը չարդոն էր, Աստված արդար է, ինքը մեղ կգատե։ Եվ ինքը պետք է իշխե մեր սիրտերուն մեջ, որ մենք հա ուրիշներուն փոխանցենք, որ մենք Հիսուսին հետևողներն ենք, մենք Հիսուսին կհնազանդինք, ոչ թե աշխարհի թագավորության։ Ուրեմն քրիստոնյա եղբայրներ, քույրեր, մենք պետք է պատրաստի մեջ մասնակցենք, հոգևոր պատրաստի մեջի մասին է խոսքը, Աստուծո ճշմարտությունը, որ քարոզենք ժողովուրդներուն, կառավարության համասարաներու մեջ, տելևիզիոնեն, ուր որ ըլլանք, զինվորներուն մեջ, փանագի մեջ, պետք է միշտ Աստուծո ճշմարտությունը տարածենք, խոսենք առանց ամճնալու, առանց վախնալու։ Պետք է այդ օրենքներուն մենք ուշ դանք, որ Աստուծո օրենքին համապատասխանեն։ Բայց որ դեդուչունը օրենքներ կստեղծե, որ Սուրբ Գիրքին հակառակ է, պետք է խոսենք եւ փողոքենք այդ օր մասին։ Պետք է ասենք, աս օրենքը Սուրբ Գիրքին հակառակ է, չի կարելի։ Մենք չենք ընդունիր։ Ուրեմն դեսակ, որ երկու ակակավորություն կա հիմա։ Երկինքի ակակավորությունը եւ աշխարհի ակակավորությունը։ Թուն որ մեկուն կծարայես։ Լավ մտածե։ Եթե ցուն իսկական Հիսուսին հայրեւողներն ես, Հիսուսին կպաշտես, Հիսուսն է քո ակակավորդ, պետք է աշխարհը ադես, եւ պետք է Աստուծո ակակավորությունը, երկինքի ակակավորությունը հիմնես աշխարհին վրա։ Ոչ թե քանի որ գխորիս լավ է կամ բաթ է, բայց քանի որ ցուն հնազանդ ես Հիսուսին, մենք ոլում պիտի ծարայենք, չենք կնար թե աշխարհին ծարայեն, թե այլ Հիսուսին հնազանդին։ Շատեր կան, որ կսեն, չէ, լրացեք, քրիստոնյաները պետք չէ խոսիք։ Ուրեմն եթե չենք խոսիր, ուրեմն սատանային կծարայենք, բայց ոչ թե աշխարհին։ Այդ մարդիկը, որ Հիսուսին թշնամի են, իրենք օրենքներ պիտի ստեղծեն, պետությունը, որ հոգևորներուն թերանը փակեն, որ մենք չգրնանք խոսիլ, նույնիսկ եկեղեցիներու մեջ կամ ժողովրդի մեջ, մեր սածը, մեր քարոզները պիտի արգիլեն քիչ-քիչ։ Եվ երբ որ ցուն, որ հոգևոր ես, քրիստոնյա ես, լուր կայնես, ապ օրենքները որ ստեղծեն, ասել է ցուն չարությունին գողմեն եղար։ Քանի որ չար ըլլալը, ասել չէ որ ցուն միայն դեթաս մեգումը կկողնաս կամ կծեծես, ավի չէ միայն մեղքը, մեղք է, երբ որ լուր մնաս, երբ որ տեսնես, որ սխալ համը կկատարվի, եւ փերանը չփանաս, չի փողոքես, որ ասի սխալ է, արդարություն չէ, այն ադեն ցունար մեղավոր եղար։ Սուրբ Գիրքի մեջ գրված է, երբ որ տեսնես համը չար է եւ ցուն չես խոսիր, ադի մեղք է։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, Պետրոս Արաքյալը կործ արաքելոց 4-րդ գլուխ 20-րդ համարի մեջ ասավ, մենք չենք կրնար լրել, պետք է խոսինք, ինչ որ տեսանք, ինչ որ լսեցինք։ Այսինքն ինչ տեսավ, լսեց, ինքը տեսավ Հիսուսին հրաշները, տեսավ Հիսուսին Աստված ըլլալը, եւ չի կրնար լրել, պետք է տարածե։ Ուրեմն մենք իբր Հիսուսին հետևողներ, պետք է միշտ Հիսուսին համար խոսինք ճշմարտությունը, նույնիսկ անոնք, որ ուժի մեջ են, զորավոր բնական անդամներուն նամակ կրեն, փողոքենք, երբ որ տեսնենք սխալ քայլեր կանեն, սխալ որոշումներ կան։ Եկեղեցին միշտ պետք է մեղքին հակառակ խոսի, թե եկեղեցին մեջ, թե դուրսը։ Եկեղեցին մեջ լավ մեղք կա, եկեղեցին մեջ լավ մեղավորներ կա, սատանան եկեղեցի կուքա, որ խանգարի ժողովրդին, որ մեղք ստեղծե, մեղավորները ստեղծե։ Ուրեմն պետք է միշտ եկեղեցին հետ Հիսուսին հետևողները աղքատներուն կողմեն ըլլան,
Անոնք որ քասիպ են, անոնք որ փան չունին ուտելու, անոնց պետք է հաց տան։ Ադի է Հիսուսին ուզածը։ Հիսուսը սա, երբ որ Թավաստանը լա, քրիստոնյաներով պիտի կան, պիտի սեն մենք քեզի գսիրենք շատ, քեզի ծառայեցինք, պիտի սե քացեք թժող քե ձեր դեղը։ Պիտի սեն ինչու, պիտի սե որ ես անոթի էի, ինձի հաց չի տվիք։ Պիտի սեն երբ տեսան քեզի անոթի, Հիսուս պիտի պատասխանը, երբ որ ասոնց չիրիք, ինձի չիրիք։ Ուրեմն, իբր հոգևորներ պետք է միշտ օգնենք աղքատներուն։ Եվ իբր հոգևոր հավատացյալ Հիսուսի հետևողներ պետք է Հիսուսի բանակին զինվորներ ընանք։ Եվ չարությունին թեմ պայքարինք, մեղքի թեմ պայքարինք, պետության մեջ նար և ընդհանուր, ուր որ տեսնենք մեղք կկործեն, պետք է ադոր հակարակ խոսինք։ Ուրեմն մենք Հիսուսին պետք է հնազանդինք Սուրբ Գիրքը ինչ գրված է, այդ օրենքներով մենք շարժենք, մենք ընդրենք, մեր որոշումները տանք։ Աստվածաշունչը միշտ ճշմարտություն կխոսի, սխալ չէ, բամը չի գա Սուրբ Գիրքի մեջ, որ սխալ է։ Եվ ով որ Հիսուսին կհետևի և կհնազանդի, պետք է մեղքին հակարակ խոսի Աստվածաշունչին համաձայն։ Աստվածաշունչին լսելով, գարտալով, սերդելով Հիսուսին սերը պետք է ցույց տանք, որ Հիսուս ոչ չափ կսիրե մեղավորներուն և բացատրենք, որ Աստված պիտի կա թավելու մեղավորները, որ հիմա է Ադենը, որ աբաշխարեն, հետո ուշ պիտի ելա։ Երբ որ Դանիել կտեսնենք Սուրբ Գիրքի մեջ, թագավորը նոր օրենքը ստեղծեց, որ մեկը չի գնար աղոթել, ովևէ մեկին թացի թագավորին։ Դանիել ինչ արավ, գիտեր օրենքը ինչ է, թուրը պատանները բացավ և աղոթեց Հիսուսին, Աստուծո աղոթեց Դանիել։ Այդ լրտեսները լսեցին, շուտ մը քացին թագավորին, մատնեցին, ասին նայր, Դանիելը Աստուծո աղոթեց, քեզի չի աղոթեր։ Ուրեմն թագավորը գանչեց Դանիելին, ասավ թուն Աստուծո աղոթեցիր։ Այո, ասավ Դանիելը, քիշերը չի աղոթեց, լուր, սուսպուս չաղոթեց, պատանները փակ, բացավ պատանները բարձր ցայնով աղոթեց, չի վախեցավ կառավարությունեն, պետական օրենքեն Դանիելը։ Եվ թագավորը ասավ, ուրեմն չեմ ուզեր, բայց ստիպված եմ քեզի այրություններուն պերանը տալու, որ այրությունները քեզի ուտեմ։ Մի վախնար ասավ Դանիել, Աստված ինձի կվահե։ Եվ դարին իրեն նետեցին այրություններուն խովը։ Եվ որ Դանիել քնած այրություններուն խովը, եթե այրությունները ուտեին իրեն, դխուր պիտի լար Դանիել։ Ոչ, պիտի երթար երկինք Աստուծո խովը, ինչու պիտի տխրինք։ Այրությունները ուտեին, երջանիկ պիտի լար ինքը։ Բայց, որպեսի ինքը օրենագը լա, Աստված այրություններուն պերանը կոցեց, այրությունները չիգերան Դանիելին, հապա ինչ եղավ, արդուշ կանուղ թագավորը եկավ, քանի որ Դանիելին գսիրեր, եւ ասավ, քու Աստվածը քեզի պահեց, այո, ասավ Դանիել, ես հոս եմ, ողջ եմ, առողջ եմ։ Հանեց թագավորը Դանիելին այրություններուն խովը, եւ այդ լրտեսներուն նետեց հոն այրություններուն քով, և այրությունները իրենց ամենում գերան բզգտեցին, որպեսի օրենակ ըլա, ով որ Հիսուսին թշնամի է, Թադաստանին օրը շատ դխուր պիտի լա իրեն համար, շատ թշպախտ օրեն պիտի ունենա, բայց ով որ Հիսուսին կսիրե, պիտի երկինք երթա, և Հավիտյան Հավիտյանից Աստուծո հետ վայլե իր թագավորությունը, որ հիմա քեզի համար պատրաստած է կուտունդ։ Հիսուսը ասաց, ես կերտամ քեզի դեղ պատրաստելու։ Եվ որ Հիսուս կա, մենք պիտի երթանք և ամեն մեկուտ իրեն համացայն, որ չափոր հնազանդեցար Հիսուսին, ադոր համացայն, քեզի դուն շինեց, կշինե հիմա Հիսուս, որ հոն ապրիս։ Հովսեփ Աստուծո ներկայացուցիչն էր Եգիպտոսի մեջ, Փարակոնին երկրորդ տեր, և ինքը ինչու այդքան մեծ պաշտոնյա եղավ, քանի որ Հիսուսին սիրեց, Աստուծո հնազանդեցավ, չի լսեց սատանային, երբ որ սատանան փորձեց իրեն խապել, ինքը մերժեց սատանային օրենքները, Աստուծո հնազանդ մնաց, և ադոր համար մեծ պաշտոնյա դարձավ, Հովսեփ և գրծավ օգնել լեցուն ժողովուրդին, որ չի անոթի չի մեռնին։ Ուրեմն եկեղեցին գործը այսօր նույնն է, ինչ որ Հովսեփ էր, ինչ որ Դանիել էր, մենք էլ պետք է նույնը անենք, եղբայրներ, քույրեր, պետք է մենք էլ Հիսուսին հնազանդենք, Հիսուսին պաշտենք։ Չէ, պետք չէ մենք սատանային լսենք, երբ որ գտեսնես, որ երկիրին օրենքները քեշ են,
Ցուն Հիսուսին հնասանդիր։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, կտեսնենք, որ պետք է միշտ խոսենք Հիսուսի մասին, չի վախնանք, չի լրենք։ Մարդիկ կսեն, որ թուն քեզի պահե, քու գաղափարներդ, քու գարտիկներդ, նուր գեցիր։ Նույնիսկ քրիստոնյաներ կսեն, պետք չունի հայտարարելու ուրիշներուն, քու գաղափարներդ ինչ են։ Ադի սխալ է, ադի սատանային ուսածն է, որ քրիստոնյաները լուր մնան։ Ոչ, իբր հոգևորներ պետք է խոսենք, պետք է Հիսուսին համար քաջ զինվորներ ըլանք։ Եվ պետք է մեր բարդականությունը կատարենք։ Հիսուս մերավ մեղավորներուն համար, մանավանդ անոնք, որ պետության անդամներն են կամ ղեկավարները, անոնց համար ար մերավ Հիսուս։ Եվ մենք պետք է քրիստոնյական պայքարը, քրիստոնյական խոսքը տարածենք ամեն աշխարհքին։ Սուրբ Գիրքը մեզի գսորվեցնե, որ ճշմարտությունը Սուրբ Գիրքին մեջը կգտնվի։ Օրենքները, որ պետությունը կստեղծե, որ Սուրբ Գիրքին հակառակ են, մենք պետք է անոնց հակառակ խոսենք։ Եվ գտեսնենք, որ պատմության մեջ Մարտին Լութերը խոսեցավ, երբ որ տեսավ, որ սխալ բաներ կան, ինքը փոխեց։ Եվ ասավ, ասի սխալ է, արդարություն չէ, Սուրբ Գիրքին հակառակ է։ Եվ այդ օր համար արդարություն քարոզեց ինքը։ Եվ մենք հար պետք է նույն ձևով արդարություն խոսենք, քարոզենք արդարություն, որ ժողովուրդը աբաշխարե։ Գտեսնենք ինչ կլա, երբ որ ժողովուրդը լուր գնա։ Գերմանիա ինչ եղավ։ Նացիները եկան եւ ամեն մարդուն մերցուցին։ Միայն հրեաներուն չի մերցուցին, լեցուն ռուսերուն մերցուցին, պոլանդացիներուն, քրիստոնյա ռուսերուն, քրիստոնյա պոլանդացիներուն միլիոններով մերցուցին գերմանացիները։ Ինչու՞, քանի որ քրիստոնյա գերմանացի ժողովուրդը լուր գեցավ, չի փողոքեց պետության թեմ, երբ որ օրենքները ստեղծեցին, որ Սուրբ Գիրքին հակառակ է։ Ուրեմն մենք հար պետք է նայինք, որ մեր պետությունը, երբ որ օրենքներ ստեղծե, որ Սուրբ Գիրքին հակառակ է, լուր չի մնանք գերմանացիներուն պես, հավա խոսենք, փողոքենք, նամակ գրենք, գայրենք ոտքի եւ ասենք, մենք Հիսուսին կվարկանենք, ասի սխալ է Աստծերած քայլերը։ Ինչպես Դանիել ասավ, սխալ է, աղոթեց, ինչպես Հովսեփ արդար գյանք ապրեցավ, Սուրբ Գիրքին համաձայն համապատասխան գյանք ապրեցավ եւ գրցավ առաջնորդել ժողովուրդը, որբեսի սովամահ չլան։ Ուրեմն մենք հար եղբայրներ, քույրեր, պետք է գիտնանք, որ Սուրբ Գիրքը գսե, ինչ Սուրբ Գիրքը գսե, մենք պետք է գիտնանք, որ գրնանք ուրիշներուն փոխանցել։ Առաջինը Սուրբ Գիրքը գսե, որ գյանքը հարկի է, չենք գնալ մերցնել։ Գսե Սուրբ Գիրքի մեջ մի մերցնել, 10 պատվերանքներ են, մեկն է։ Բայց բետությունը օրենքներ ստեղծած է, որ իրանում ուտա գինը իր երեխային մերցն է, մորթ է, չի ձնված երեխային, աբորշնն է, աբորտն է, ադի սատանային ուզածն է, ադ երեխա, որ չէ ձնված, ադի հոգի ունի, Հիսուս իրեն գյանք տված է։ Սուրբ Գիրքի մեջ քանի տեղեր գրված է, որ քու ձնելդ առաջ ես քեզի կճանչնայի, Աստված ասավ։ Եվ թուն ով ես, որ երեխան կսպանես։ Ուրեմն ով որ Հիսուսին կսիրե, մարդասպան չգրնա ըլլալ, մարդասպան ըլլալը մեղ կործել է։ Մենք պետք է գայնենք եւ փողոքենք այդ օրենքին, թեմ ասենք, որ ադի սխալ է, բետական մենձեր պետք է ընդրենք, երբ որ կվետանք, որ գուսեն Հիսուսին հնազանդիլ եւ ադանք օրենքներ հանել, չնչել քիրքերեն։ Ով որ Հիսուսին կսիրե, չուզեր մենձ դարիքով ներում սպանել, որ ինձիկնին կսպանեն, անոնք որ մենձ դարիք ունին, հիմա կտեսնեք, որ մեկ հատ կսրսկեն, որ մերնին, ծավ չսկան։ Ադի մեղք է, մարդասպանություն է, երբ որ մենձ դարիքովին կսպանել գուտաս։ Թժող պիտի երթաս, եթե ադանգնես թուն քեզի կամ քու հարազատներուտ, երբ որ դարիքնին մեծանա,
եւ հիվանդ են, ինվալիդ են եւ սես բժիշկին լավ է սրսկե թող մարմնի վերջանա, թուն թժող կերտաս, ադի մեղքե։ Մեր պետությունը գնա լալ գսե, հա օքեյ է, գթյուն գտա որ մեր ցնես դադիին բավիին, բայց եթե թուն ատքայլը արդես, մեղավոր եղար, սսել է Հիսուսին թշնամին ես։ Շատեր կա որ կսեն քրիստոնյա ենք, բայց թեր կմերցնեն, թե երեխան չի ծնված, թե այլ մենց դադիներուն բաբիներուն։ Մենք ոչ թե միայն պետք է հակարակ կայնինք, հավա պետք է ասենք պետությունին, որ մենք գուզենք փոխվի օրենքը, որ այդ օրենքները դուրս կան երկիրեն, որ մենք Հիսուսին հնազանդ ըլանք իբր ժողովուրդ։ Եվ մենք պետք է հստակ կերպով պայքարինք, հոգևոր պայքարի մասին է խոսքը, նամակ քրելով, ոտքի գայլել խոսելով, որ ժողովուրդը ուրիշներ քիտնան, որ ադի մեղք է եւ ընդունելի չէ Աստծո։ Աստված սա ինքը սուրբ է եւ գուզե մենք ար իրեն պես սուրբ ըլանք։ Եթե մարդասպանես, ի՞նչ տեսակ սուրբ ես թո։ Եթե գ արդոնես մարդասպանություն, քեզի համար վնաս չունի, իրենք ուզեն թողնեն, ուրեմն ցունակ մասնակից եղար, եթե գսես իրենք ինչ կուզեն թողնեն։ Ոչ, եղբայրներ, քույրեր, մենք պետք է ադոր թեմ խոսենք, պետք չէ ընդունինք մեղքը, որ աշխարհի վրա տարածված է եւ ավելի պիտի տարածվի, որչափ օրերը անցնեն, անչափ քեշ պիտի ելա, բայց իսկական Հիսուսին սիրողը, Հիսուսին զինվորը, Հիսուսին հետևողը ապ մեղքերուն հակառակ կխոսի։ Ուրեմն մենք Աստուծո թակավորությունին համար պետք է աշխատենք, ոչ թե սատանայի թակավորությունին համար։ Հետո կտեսնենք, որ Եվրոպայի մեջ, Ամերիկայի մեջ միասեռականներուն իրավունք կտան, որ ամուսնանան։ Եվ շատ քրիստոնյաներ կսեն, ոչինչ, ինչ կուզեն թողնեն։ Այ ուրեմն անոնք ծժող պիտի երթան, ապ քրիստոնյաները, քանի որ Սուրքիրքը հստակ կերպով գսե, որ ադի մեղք է Աստուծո թիմած, ադի շատ անդանելի մեղք է միասերականը լալը։ Կարևոր չէ, քանի հոգի գսե լավ է, լավ է, միլիոններով ժողովուրդ թող ասեն լավ է, քանի որ ապ միլիոններ նա սատանային ոչ են բռնացեն ում ամուր, որ ծժող երթան, թունար հետևին պիտի երթաս, Սուրքիրքին հակարակ պիտի խոսիս, չի խոսիլդ մեղք է։ Եթե լսես ուրիշներ ադոր մասին կխոսին եւ դու լուր մնաս, մեղք կործեցիր։ Պետք է ասես ոչ, Սուրքիրքը ադոր հակարակ է միասերականներուն, պետք է ադոր աբաշխարեն, իրենց կյանքը Հիսուսին տան եւ մաքրվին ադ մեղքեն։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, կտեսնենք, որ շատ մեղքեր կա, որ աշխարհին վրա գդարածվին, քանի որ հոգևորները լուր կմնան։ Եվ մենք իբր հավատացյալներ չենք կրնար լուր մնալ։ Ես, որ եկեղեցի հովիվ եմ, ես պատասխանատու եմ, որ ճշմարտությունը խոսիմ։ Եվ թուգար, ով որ Հիսուսին կհնազանդի, ով որ Հիսուսին հետևող է, թուգար պատասխանատու եք, որ ճշմարտությունը տարածեք, չի խոսիլը ասել է մեղք կործեցիր։ Աղոթենք եղբայրներ։ Փառք տանք քեզի Տեր Հիսուս, որ թուն մեզի առաջնորդեցիր, քուտունդ, որ քեզի լսենք, կխնդրեմ, որ հիմա աս պատկամը, որ լսեցինք, վտղափերը լա, որ ժողովուրդը, որ լսեցին, արցանակրեն իրենց կյանքերու մեջ, քեզի հնազանդին, քու քարտ զինվորները թարցուր մեզի, մեր հավատքը զորացուր, որ գրմանք սատանային հաղթել բեդության մեջ, ուր որ տեսնենք մեղք, ինտերնետով եւ այլն, ադոր հակարակ աշխատինք, քու Սուրքիրքին համացայն խոսինք, որ մեր պետությունը հասկնա, որ մենք քրիստոնյաներ ենք, Հիսուսին հետևողներ ենք եւ պիտի պայքարենք Հիսուսին համար։ Կխնդրեմ, որ մեր մեղքերը ներես, զորացնես մեզի, որ քեզի համար ծառայողներ ենք եւ բդղափեր ծառայողներ։ Հիսուսի անունով կխնդրեմ, ամեն։ Ամեն։